Մարտի 23-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Այսօր գիշերը մեր երկիրը դեռևս կգտնվի Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Առավոտյան ժամերից սկսած այս ցիկլոնը կտեղաշարժվի դեպի հարավ-արևելք եւ վաղը ցերեկային ժամերին իր ազդեցությունը կթողնի հիմնականում Հայաստանի հարավային մարզերի եղանակի կազմավորման վրա։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին Հայաստանի մի շարք շրջաններում դեռևս առկա է անբավարարություն։ Այսպիսով, այսօր գիշերը շրջանների մեծ մասում, վաղը ցերեկը հիմնականում հարավային մարզերում սպասվում են տեղումներ, լեռնային գոտիներում ձյան տեսքով։ Առաջիկա գիշերվա ընթացքում սպասվում է նաև ջերմաստիճանի նվազում ևս 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում կդիտվի տեղումների դադար, գիշերը մարզում կգրանցվի 5-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն։ Ցերեկային ժամերին տեղումները կդադարեն նաև Կոտայքում, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Գեղարքունիքում առանձին գոտիներում տեղումները կշարունակվեն, գիշերը մարզում սպասվում է 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է։ Լոռի Տավուշ հատվածում անբավարարությունը կպահպանվի, բայց տեղումների հավանականությունը փոքր է։ Լոռիում գիշերը սպասվում է 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն։ Տավուշի նախալեռներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է, եւ Տավուշի հովիտներում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է։ Արագածոտնում գիշերը առանձին հատվածներում սպասվում են տեղումներ, սակայն ցերեկը կդիտվի տեղումների դադար։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 5-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն։ Նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում գիշերը առանձին հատվածներում կդիտվի կարճատև անձրև, սակայն ցերեկը սպասվում է տեղումների դադար։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաք է։ Արարատի հովիտներում գիշերը 0-ից 3, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն է եւ Արմավիրում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաք է, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն է։ Վայոց ձորում առանձին հատվածներում տեղումները կշարունակվեն, մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 5-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաք է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն է։ Սյունիքում առանձին հատվածներում սպասվում են տեղումներ, մարզի լեռնային գոտիներում գիշերը կգրանցվի 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, նախալեռներում գիշերը 1-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է եւ հովիտներում գիշերը 0-ից 3, ցերեկը 9-ից 13 աստիճան տաքություն է։ Երևանում գիշերը սպասվում է կարճատև անձրև, սակայն ցերեկային ժամերին կդիտվի տեղումների դադար։ Մայրաքաղաքում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն է սպասվում։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։